Հայաղափական դաշնակցության նախաձեռնությամբ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին բաց հրավեր ենք ներկայացնել, հավաքվել, քննարկելու համար ստեղծված իրավիճակից ելքեր գտնելու քայլեր եւ գործողություններ։ Հրավիրեն արձագանքել էին շուրջ 3 տասնյակ քաղաքական ուժեր, քննարկել ենք ստեղծված իրավիճակը, մենք ներկայացրել ենք մեր պատկերացումները քայլերի ու գործողությունների հերթականությունը, եղել են տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ, ընդհանուր բոլոր քաղաքական ուժերը գրեթե առանց բացառության կիսում են տեսակետը, որ երկիրը ծանր ճգնաժամի առջև է, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ի վիճակի չեն եւ չեն պաշտպանում Հայաստանի շահը, Արցախը գտնում է ծանր վիճակում եւ անհրաժեշտ են շատ կոնկրետ քայլեր ու գործողություններ։ Մենք ունենք նաեւ հայտարարության տեքստ, որ իրենից ենթադրում է քայլեր կոնկրետ ճանապարհային քարտեզ։ Այդ հարցի կապակցությամբ այս պահին մանրամասներ ձեռնպահ կմնամ ասելու, որովհետև դա կարևոր է, որ բոլոր ուժերը իրենց խորհրդներում քննարկեն շատ արագ իրենց վերջնական տեսակետը ասեն։ Սրան զուգահեռ մենք այս պահին Հանրապետության հրապարակում կանգնած քաղաքացիների կողքին ենք, իրենց հետ ենք, ընդամենը 1 ժամով առանձնացել ենք այս քննարկման համար, հիմա արդեն իմ գործընկերներ հրապարակում են, մենք եւս միանալու ենք։ Որ քաղաքական ուժերն էին ներկա։ Տեսեք, մոտ 30 էլի անունները հերթով, հիմա եթե քեսին ասեմ, ինչ որ մեկին բաց թողեմ, բայց գրեթե բոլոր ուժերը ըստ էության արձագանքել են։ Եվ ասած են, որ միասնական պատրաստ են գործել, եթե։ Այո, այո, բացառիկ համախմբում կար ու խորը գիտակցություն, որ ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է ողջ ընդդիմադիր դաշտը միավորել կոնկրետ քայլերի գործողությունների շուրջ եւ նաեւ մարդկանց կոնկրետ ուղի եւ ճանապարհ ցույց տալ։ Այսինքն նա շարունակել պայքարը Հանրապետության հրապարակում։ Դա չի քննարկում ցանկացած առաջարկ, որը կհնչի, դա կարող է իրականացվել բացառապես ժողովրդի լայն հուշկու անվերապահ աջակցությամբ, այսինքն փողոցային պայքարը, փողոցում ժողովրդի ներկայությունը գլխավոր խնդիրն է, որ պետք է կարողանանք ապահովենք հակառակ պարագայում ցանկացած հայտարարություն մնալու է թղթի վրա, իսկ մեր նպատակը կոնկրետ արդյունքներ ունենալն է։ Իշխանությունը արդեն հայտարարել է, որ փողոց դուրս եկած մարդկանց նպատակը իշխանության բռնի զավթումն է, ստերության, որը ճնշվելու է բոլոր հնարավոր Թուրքի դրածոները, որևէ լեգիտիմություն չունեն, ամեն մի զոհի արուն անձամբ Նիկոլի ու իր խունտայի վզինա ու հերիքա, այս հայրենիքի համար սրբազան պայքարը դարձնեն իշխանության պայքար։ Իրենց իշխանությունը մեզ բերում ամենակ մա ողբերգություն, թող ձենները կտրեն, վերընդնեն տեղները կամ ռադները քաշեն։ Հետևաբար այ դրանց այդ տրյուկները այլևս չի անցնում, ժողովրդին խափել իշխանության կռիվը, իշխանության կռիվը, թող իրենք սահմանադրական իրենց պարտականությունը կատարեն, երկրի անվտանգությունը ապահովեն, վերընդնեն իրանց իշխանությանը։ Մենք իրանք ուզում ենք հեռացնենք մենակ այն պատճառով, որովհետև իրանք երկիրը հանձնում են Թուրքին, սա իշխանության կռիվ չի, ու իրանք երկիրը հասցրել են մի իրավիճակի, որ այն իշխանություն ու այն մարդիկ, ովքեր ուզում են այդ պատասխանատվությունը ստանձնեն, գիտեն դա ինչ է։ Հետևաբար ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մեկ անգամ եւս կոչ եմ անում, սիրելի քաղաքացիներ, սա իշխանության համար պայքար չի, սա լինելու չլինելու, ցեղասպանվելու կամ ապրելու պայքար է։ Հետևաբար այն ձեզ, որ 3 տարի խափել են, ասել են, այս Արցախը օգտագործում են իշխանության գալու համար, տեսեք հիմա ուր են հասը, ու տեսեք սրանց դեմքը, դրանք ով են, որ հիմա խոսեն, ընդհանրապես ձեն անան։ Այն մի հատ քաղաքապետի տեղապահ կա, ինչ որ հայտարարություն արա, մի հատ նարկոշ, դրանք իրանց առաստերի համար պետք է պատասխան տան։ Պարոն Սաղաթելյան, այսօր լուսաձայնային նռնակների կիրառման ականատես եղանք, հատուկ միջոցների էին դիմել, ինչպես եւ 2022-ի հունիսին, երբ պայքարի մասնակիցների թվում նաեւ դուք էիք հայտնի կառավարական դաչաների մոտ, սա ժողովրդավար Հայաստանի մասին հերթական այսպես առասպելի իջիկ դարձնել է, ձեր գնահատմամբ ինչպես կարծեք, նռնակները
Այսօր թշնամին պայթեցնում է Հայաստանի սահմաններին, Արցախում, մեր ժողովրդի գլխին, Նիկոլ Փաշինյանն ու իր խունտան էլ Երևանի հրապարակում։ Թուրքերի հետ համագործակցված այդ նռնակները նետում են մեր ժողովրդի վրա։ Ինչ ժողովրդավարություն, ինչ չգիտեմ ինչ, ոչ լեգիտիմություն ունի, ոչ ժողովրդավարություն կա, Սահմանադրական դատարանի վերջի որոշումից էլ է տեղյակ, սա հակաօրինական, ոչ լեգիտիմ իշխանություն է, որի դեմ ցանկացած գործողություն արդարացված է, որտեղ սրանք թշնամիներ են։ Ու իմ ասած հայտարարությունը, ով ոնց ուզում է թող հասկանա։ Փողոցում պայքարող մարդկանցից շատերը սոցցանցերում ժողովություն են արտահայտում, ասում են, որ ընդդիմությունը կրկին հավաքել է կառավարության դիմաց եւ միայն ելույթներ են ունենում, որը մշակված ծրագիր չկա, քարերի հաջորդականություն չկա եւ այսպես նաեւ տեղեկություններ կան, որ շատերը ցրվում են, հեռանում են կառավարության դիմացից, քանի որ միայն ելույթներ եւ ճառեր են լսում։ Ճիշտ են ասում քաղաքացիները, ես ընդունում եմ իրենց դիտողությունը, այս հավաքի նպատակը նաեւ դա է, որ քաղաքական դաշտից ընդհանուր կոնկրետ մարդկանց տեսակետ առաջարկվի։ Դաշնակցությունը կարող է հենց հիմա դաշնակցության ներկայացուցիչները վերցնեն բարձրախոսը եւ ասեն իրենց պատկերացրած քայլերի հերթականությունը։ Բայց դա մենք այս պահին համարում ենք ոչ ճիշտ, որովհետեւ պետք է լինի բոլորիս տեսակետը եւ մեր նպատակն էր մեր գործընկերներին ներկայացնել մեր պատկերացումները եւ ստել իրենց առաջարկները, որ այս ամեն ինչը դարձնել ընդհանուրին։ Ես ամբողջությամբ հասկանում եմ մեր քաղաքացիների զայրույթը, ովքեր ուզում են կոնկրետ քայլեր, գործողություններ, բայց պետք է հասկանանք, որ սա ասած 10 րոպեի մեջ լուծող խնդիր չի։ Ու նաև չպետք է մարդկանց մոտ այդ սպասումը ձևավորել, որ հեսա 20 րոպե հետո այս խնդիրը լուծում ենք։ Պետք է լինի հստակ ճանապարհային քարտեզ, ես չեմ ասում շատ երկարաժամկետ բանի, ողջամիտ ժամկետներում տրամաբանություն, գործողություններ, որը պետք է արդյունք բերի։ Վերջին հաշվում ենք 3 տարի փողոցում եղել ենք, այդ բոլոր հարվածները կերել ենք, բաց թողումները հասկացել ենք, առնվազն այս անգամ պետք է ամեն ինչ անենք, որ չսխալվենք։ Իսկ տարաձայնություններ, անհամաձայնություններ կա ընդդիմության մեջ։ Տարբեր եղել է, տարբեր կարծիքներ եղել է, տարբեր մոտեցումներ ու դա ես շատ նորմալ եմ համարում, որ 30 քաղաքանոց հավաքվեն բոլորը նույն բանը, բնականաբար չեն կարող ասել, բայց գլխավոր հարցերի շուրջ համաձայնությունը կա։ Այստեղ խոսքը կոնկրետ քայլերի, գործողությունների մասին է, մեծ անելիք ունի ու հստակ քայլեր նաև խորհրդարանական ընդդիմությունը։ Այս մասով էլ եւս կոնկրետ քայլերի գործողություններ քննարկել ենք։ Ուղղակի ասում եմ, այս պահին դետալների մեջ չեմ մտնում, որովհետեւ ուզում եմ, որ բոլորի համաձայնությունը լինելուց հետո հրապարակեմ, չստացվի, որ սա մեկ քաղաքական ուժի տեսակետ։ Երբ է հրապարակելու։ Հենց հիմա շատ ակտիվ աշխատում ենք, կոնկրետ ժամ դժվարանում եմ ասել, բայց աշխատում ենք, եթե գիտեք ինչ, այս պահին լավ է ամբողջական բան ասել, հստակ ասել, քան թե կիսատ պրատ։ Այդ կարծիքը այստեղից գրասենյակից թե հրապարակում։ Տեսնենք, կասեմ, մնացածը կասեմ։ Այս պահին մենք գնում ենք հրապարակ, մեր ժողովրդի հետ ենք, ժողովրդի կողքին ենք, իրենց պահանջը արդարացի է, զայրույթը իրավացի, ճիշտ ու ստեղծված իրավիճակից պետք է լուծումներ գտնենք, մենք դա տեսնենք։ Եվ ուղերձ Արցախահայության այս պահին, որ միայնակ ամենակարևոր բանը, որ մեր Արցախի քույրերին ու եղբայրները պետք է իմանան, որ մենակ չեն, Հայաստանը, հայ ժողովուրդը այս սրանց իշխանությունն ու քանի հոգին չի, այսօրվա բողոքի ակցիաները ու մարդկանց փողոց դուրս գալ այսպես հախորան եւ ինքնավող կերպով, դա է մեկ անգամ եւս վկայում, որ հայ մարդը չի կարող ուրանա Արցախի տարբերությունից դավաճանների, մարդիկ ողբերգության ու լարվացյան մեջ են, հասկանում են, որ թուրքը կոտորում է իրենց քույրերին, եղբայրներին, իրենց սեփական հայրենիքում։ Մի բան կարող եմ ասել, որ սիրելի արցախցիներ, պինդ մնացեք, դիմացեք, դուք հերոսական ժողովուրդ եք, մենք էլ ձեր կողքին ենք ու երբեք մենակ չենք։ Թարմ տեղեկություններ ունեք Արցախից։ Այո, անընդհատ 10 րոպե, մի ժամը մեկ կապի մեջ ենք ազգային ժողովի նախագահի դաշնակցության ֆրակցիայի ղեկավարի հետ, այլ գործընկերների հետ, անընդհատ կապի մեջ ենք, լավ բան չեմ կարող ասել այս բանը։